zararlarını. Gurme kentli dijvalı sünneri haftarı ve mar hayastanız kürtü mesuleri ve yaklarmalı yetmezsin. Nişpes naif ve bolu nüvaçınları arzanadır edin. Etnin yaramaya sunsan şunları. Aysel üçünü ve ne bana tüsünleri ve hangi kanlı tasukum kınar klas hatsır edilsin sebebi. Ne kankam yalı sıvışmayan hüsren yaşın şunu. Ay hamoz mümkün. Havuz kumet doları ise aytmoyun yaramaya sunsan sözcan adınlarım. Aytmoyun hava kalmıksan, asfalt adamıksan, bu kadar adamıksan. Biladan asınırı ve Sırpazan Arakir Hüsnü aynı, Merhalin iki patron Hüsnü, Merhalin iki samanları Anarik Bahban Hüsnü, Yev Merhoğlu Barış Hüsnü, Aşşen Batur Hüsnü. Yüz, Anarav Hüsnü, Muna Sevinayev, Aysan Lüman'ın tazkum, Yüz, Tarbir Terek Hüsnü, Merhoğlu Հատկապես այս բարելության մեր պետական սահմանների հատվածում ստեղծված երևույթի մասին։ Եվ դուք համոզվել եք, որ թե Արցախի հանրապետության դիմվածությունները, թե Արցախի քաղաքացիները, թե համայնարությունը ինչպեսի վճռականության դրսևորված, որ եթե մեր հակառակորդը նորից դիմի իր անցավոր ոտքի գործողություններին, ինչպեսի մեզները մեր պատասխանը։ Եվ բնականաբար այս այցելությունը և մեր քննարկումները ելավել են հստակեցրել մեր հավանական գործողությունները այդ լկտի գործողությունների պայմանները, այդ հանցավոր գործողությունների պայմանները։ Այո, պարոն նախագահ, շատ ուրախ էի արձանագրել և համոզվել, որ Արցախի պաշտպանության բանակը վստահորեն վերահսկում է իրավիճակը առաջնագծում և ինչպես նախկինում Արցախի պաշտպանության բանակի մարդունակությունը բարձր է, բայց ես կարծում եմ, որ այդ ավանդական մարդունակությանը հիմա ավելացել է ևս մի կոմպոնենտ, դա այն ազգային միասնության մթնոլորտն է, որ այսօր Հայաստանում տեղի ունեցած վերջին իրադարձություններից հետո տիրում է Հայաստանում, Արցախում և Սփյուռքում և կարծում եմ, որ սա կարևոր ռազմաքաղաքական գործոն է և որևէ կասկած չկա, որ այսօր Հայաստանի Հանրապետությունը և Արցախի Հանրապետությունը հայ ժողովուրդը ի վիճակի է ոչ միայն պաշտպանել ինքնին, այլև խորը զղջման հասցնել յուրաքանչյուր ուժի, ով կհանդգնի ոտնձգություն կատարել նրա անվտանգության նկատմամբ։ Էլի ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ ջերմ ընդունելության համար, ուզում եմ շնորհակալություն հայտնել այն անկեղծ երկխոսության համար, որ հաստատվեց մեր միջև, չնայած այդ երկխոսությունը անկեղծ էսօր չի, որ հաստատվել է, բայց վարչապետի կարգավիճակում ես առաջին անգամ եմ հյուրընկալվում ձեզ և ես համոզված եմ, որ մեր համագործակցությունը լինելու է արդյունավետ և այսօրվա այցը որևէ կասկած դրա համար չի տեսնում։ Շնորհակալություն։